Մինչդեռ սա մեր արտաքին քաղաքականության ամենակարևոր մասը պետք է լինի, հատկապես այն ժամանակ, երբ Թուրքիան մեր հետ խոսում է նախապայմանների լեզվով եւ հենց նաեւ իրենց եւ բռնազավթման եւ ապօրինի շրջափակման պատճառով է նաեւ որ մենք տնտեսապես այսպիսի վիճակի մեջ են գտնվում։ Ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հենց նոր ես տեսա մի քանի րոպե առաջ մնա ու արագ-արագ իրար հետ է գնում։ Եթե մեր իշխանավորները մեզ մերժում են, մեզ մերժում են իրենց գրպանի համար, դուք ինչ եք պահանջում Թուրքիայից։ Դրական եզրակացություն չտրվեց, իրենք չեն վերջում, իրենք ուղղակի կարծիք պետք է հայտնեն։ Դիկի Ոստան ջան, հլա դուք մեր իշխանություններից պահանջեք, ինչ որ պետք է իրանց ֆունկցիաները կատարեն։ Հետո նոր Թուրքիայից խոսեք, որ նրանք ընդունեն կամ չընդունեն, ներքին գենոցիդից խոսեք, որ անում են այսօրվա։ Շատ ավելի կարևոր է դա, հերիքա շեղել մարդկանց։ Չէ, դա շեղման։ Հերիքա, ներքին գենոցիդն ավելի սարսափելի է այսօրվա օրով։ Բայց նրանք երկուսը իրար հետ են արվում, այսինքն նենց չի, որ բայց այսօրվա օրը ներքինը մեզնից է կախված։ Հլա այդ հարցը լուծեք, նոր դրսից խոսեք։ Ուրեմն բոլորը միասին շեղվում են, շեղելու խնդիր չկա։ Շեղում են հատուկ ձևով, իրենք գենոցիդն անում, իսկ շեղում արտաքինի հետ կապված։ Գենոցիդ ոչ ընդունելություն կա, ոչ գործերին լուծում կա։ Վարչապետին ընդունելություն ենք ուզում, անհնար է, անհնար է։ Վերտուշկաները դրել են, գլխավոր դատախազին ընդունելություն ենք ուզում, անհնար է, անհնար է։ Մենք ցավում ենք, մենք ցավում ենք։ Դուք փորձել եք որևէ ղեկավարի մոտ մի հատ ասեք, որը կարող է իրեն դիմումի համաձայն ընդունելություն ունենալ։ Ես ազգային ժողով գրել եմ 2 տարի, գլխավոր դատախազ եմ ուզում տեսնել, որ գործը կախված է իրենից։ Չձեր համար չեմ ասում, ձեզ համար չեմ ասում, իշխանավորների մեր գլխավոր դատախազի համար եմ ասում։ Տիկին Փոստան ջան, որտեղ եք դուք նստում հիմա, ես ուզում եմ նորից ընդունելության գա։ Գասպարյանի համար եմ ասում, որ տարիներով մասսայական ցույցեր էինք անում, ընդունելություն չունեցանք, ոչ մի օր։ Ինչի ես ինչ ղեկավարություն եմ։ Ես ինչ ղեկավարություն եմ, միևնույն ղեկավարները։ Չունենք սախալտարակստան մի հատ սպրուտա, թալանչիների սպրուտա, ուրիշ ոչ մի բան։ Դժվաց անձինք են գալիս, են փոխանակ բողոքները լսեն, ձերք են կոտրում, սա ինչ երևույթ է։ Օրական տելևիզիայի մեջ են կազմած հաշտարակությունը։ Գիտեք ինչ անենք, սա ինչ է։ Ես քեզ կթիմ։ Դու բայց խոսել եմ ուզում, ուզում եմ ասեմ նրան, արդեն ուզում եմ։ Հիմա ես չգիտեմ ոնց լուծում, բայց ցավով անցնում։ Ես հիմա այսպես եղերնի հետ կորնեմ, աշտոնական լինի։ Աշխատան ոչ։ Ոքան չեմ։ Բանել եմ պապի։ Բերեք ձեր մինոնի քեզ հա։ Բայց ինչ են անում։ Ոչ մի հարցը չեն տալի։ Թորի հարցը չի, յուրաքանչյուր անհատին պետք է նորմալ։ Այո։ Հա։ Համարը։ Հիմա Եթե ուզում եք հանդիպում, որպեսզի ավելի հանգամանալի, 1600 զանգահարեք, գրանցվեք, ես ամիսը 1 քաղաքացիների ուներ շատ։ Այս ամիսը ոչ ամիսը վերջացավ։ Այո։ Ես 22-ից։ Դիկի Ոստան ջան, ես 21 հոդվածի համաձայն պետք է գլխավոր դատախազ ընդունի։ Չի ընդունում։ Չի ընդունում։ Ինչ էլա խոսած եք տարիներով։ 5 անգամ դերդասը ասել, ինչ չանապետի մոտ ընդունելության բացարվում է, ցույցեր են կարել։